Լուսավորությունից հետո խաչը եղավ մեր ազգի ապավենը։ Ամեն առավոտյան մենք աղոթքի կանգնելուց ասում ենք «Խաչ, քո եղիցի մեզ ապավեն Տեր Հիսուս»։ Որովհետև այո, հայը հավատաց փրկչական Սուրբ Խաչին։ Հայը վստահեց Խաչին, որովհետև Խաչի միջոցով տեսավ Խաչյալ եւ հարուցյալ Քրիստոսին։ Տեսավ եւ վստահեց։ Այդ վստահությունը եղավ մեր ազգի հաղթանակը։ Մենք ամենքս էլ պետք է միշտ հիշենք եւ հավատանք, որ պետք է հավատարիմ մնանք այն արժեքին, որ տվեց մեզ Քրիստոս։ Խաչը տվեց մեզ որպես փրկություն, խաչի միջոցով ինքը եղավ մեզ փրկություն, եւ այո, հավատարիմ մնալով դրան մենք ունեցանք, ունեցել ենք եւ պիտի ունենանք բազում հաղթանակներ։ Ու անընդհատ մեր սրտում, մեր հոգում պիտի կրկնենք. Տեր Հիսուս Քրիստոս, քո Սուրբ Խաչի նշանով պահիր, պահպանիր եւ օրհնիր մեր ազգը, մեր եկեղեցիները, մեր սահմանները, առողջ պահիր մեր զինվորներին, օրհնիր մեր ամբողջ ժողովրդին, հոր, որդու եւ Սուրբ Հոգու անունով, փրկիր, ազատիր, երևելի եւ աներևույթ բոլոր թշնամիներից, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։